Այսօր Լուսադեմին հայկական ուժերը քարվաճարի ուղությամբ չեն կրակել Բաքվի հերթական մեղադրանքն է մեր պաշտպանական գերատեսչությունը որակել ապատեղեկատվություն։ Ականանետեր, խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակներ Ադրբեջանն է կիրառել Հայաստանի արևելյան դիրքերի ուղությամբ։ Հայկական կողմի պատասխանից ադրբեջանցիների կրակը դադարել է։ Ըստ Գեղամասարի նախկին համայնքապետի 8 դիրքերն են եղել Ադրբեջանի թիրախում։ Վիրավորված ինծարայողի կյանքին վտանգ չի սպառնում, վստահեցնում է Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը։ 6-օրյա լռությունից հետո է Ադրբեջանը 3-շաբթի, 4-շաբթի խախտել հրադադարը, որը ըստ քաղաքագետների Բաքուն օգտագործում է նոր գրաված դիրքերը կահավորելու, այդտեղից նոր հարձակումներ կազմակերպելու համար։ Տրամաբանականը չէ, որ դու դիրքային առավելությունը ստանում, դա քիչ է, դու պետք է համապատասխան ենթակառուցվածքներ կառուցես, որովհետև դու կարողանաս այդ դիրքերից հետագայում ինչ-որ գործողություններ իրականացնել։ Սեպտեմբերի 13-ին սկսված լայնամասշտաբ հարձակումը նաև քաղաքական ինդիկատորի դեր է ունեցել, բացատրում է Մաթևոսյանը։ Բաքուն հասկացել է, թե ինչպես է արձագանքում աշխարհը իր ռազմական գործողություններին։ Ադրբեջանը գործողություն իրականացրեց եւ ինքը տեսավ քաղաքական առումով Հայաստանի մաքսիմումը որն է։ Իրենք ինչ կարող են փոկել այսպես կոչված միջազգային համալությունից։ Իրենք տեսան, թե նաեւ Ռուսաստանի վերաբերմունքը, հապկի վերաբերմունքը ինչպիսին է, արտահայտություն կա, չէ՞, ռազվետկա բոեմ։ Իրենք այդ ռազվետկա բոեմը իրականացրեցին։ Բարձր որ հիմա իրենք պատրաստվելու են այլ մասշտաբի, այլ բնույթի գործողությունների։ Ես կրկին ասեմ, էլի շատ բարձ է ամեն ինչ, չափից դուրս բարձ է։ Ալիևի խոսքով հայկական կողմը սեպտեմբերի 13-ից հետո համոզվել է, որ ոչ ոք ու ոչինչ իրենց չի կարող կանգնեցնել։ Մեզ չի կանգնեցնի որևէ մեկի զանգը, որևէ հայտարարություն։ Ոչ ոք մեզ հետ չի կարող խոսել վերջնագրի լեզվով, եւ թող ոչ մեկի վրա հուշ չդնեն։ Հայաստանի իշխանության ու Ռուսաստանին են ուղված Բաքվի մեսիջները, պնդում է քաղաքագետը։ Ադրբեջանն ուզում է, որ ոչ ոք վերջնագրերով չփորձի խախտել միջանցք ու անկլավներ ստանալու իր ծրագրերը։ Ես գրեթե վստահ եմ, որ եթե մենք այս տեմպերով շարունակենք հետագայում, նաև այդ պայմանագրի մեջ միգուցե իրենք մտցնենք կետել, որոնք վերաբերվելու են բանակին, թվականակին, հնարավոր զենքերին, որոնք մենք կարող ենք ունենալ։ Կապիտուլացիան շարունակվում է, ինքը կանգ չի առել, եւ հիմա ուղղակի այս ամեն ինչի դրսևորումն է։ Վերջին ռազմական օպերացիայով ադրբեջանական ստորաբաժանումները մխրճվել են Հայաստանի տարածք, ըստ Ալիևի սահմանի երկայնքով գրավել ռազմավարական նշանակության բարձունքներ Մռավի լեռներից մինչև Արաքս գետը։ Այդ դիրքերը մեզ ոչ միայն ռազմական առավելություն են տալիս, այլև հնարավորություն են ստեղծում ընդարձակ տարածքի վիզուալ վերահսկողության համար, այդ թվում կարևոր հաղորդակցության ուղիների, և մենք տեղավորվում ենք այդ շրջաններում։ Ադրբեջանական ստորաբաժանումների ներկայությունը Հայաստանի սուվերեն տարածքում Ալիևը ներխուժում չի համարում, որովհետև իր կարծիքով հայ-ադրբեջանական գծված սահման չկա։ Տարի կես առաջ Ռուսաստանի դաշնության նախագահը ինչ էր ասում, որ կա հնարավորություն դելիմիտացիա, դեմարկացիա իրականացնել, և որպեսզի նաև մարդիկ չտուժեն, պետք է հնարավոր լուծումներ գտնել, որպեսզի միգուցե ինչ-որ տարածքների փոխանակում իրական, այսինքն այնպես, որ պարզ մարդկային լեզվով ասած, բնակավայրերի հետ կապված հարցեր չիրականացվեն։ Իսկ ինչ է անում իշխանությունը, ինքը բոլոր հարցերը թողնում է չլուծված։ Այդ չլուծված հարցերը Ալիևը որպես խաղաքարտ է օգտագործում իր զորքերի ներխուժումները արդարացնելու համար։ Եթե սահմանը լիներ այնտեղ, որտեղ իրենք են նշում, ապա նրանք այնտեղ սահմանային գծեր կսարքեին, ինժեներական աշխատանքներ կանեին։ Այսինքն առանց սահմանի դելիմիտացիայի ոչ ոք չի կարող ասել, թե այն որտեղով է անցնում։ Այստեղ Ադրբեջանի նախագահը հիշեցրել է նաև, որ իրենք պատրաստ են դելիմիտացիայի վերաբերյալ քննարկումներին։ Ռուսաստանի նախագահը հայտնել էր, որ խորհրդային տարիների քարտեզները իրենց գլխավոր շտաբում են պահվում։ Այստեղ մեզ ուրիշ ոչ ոք պետք չէ, բացի երկու կողմից։ Ինչու՞, կան պարզ պրագմատիկ բաներ, քարտեզներ, որոնք գտնվում են ռուսական բանակի գլխավոր շտաբում։ Ալիևը պնդում է, որ իրենք հավաքել են բոլոր քարտեզները։ Մենք ունենք բոլոր քարտեզները, այդ թվում 19-րդ, 20-րդ դարերի։
Այդ քարտեզները բացահայտորեն վկայում են, թե ով որտեղ է տեղակայված։ Այդ պատճառով առանց դելիմիտացիայի անցկացման ոչ ոք մեզ չի կարող մեղադրել։ Ermenistan ordusunun tamamıyla Aliyev-ի այս խոսքերից ըստ էության կարելի է հասկանալ, որ Հայաստանի 100 քառակուսի կիլոմետրից ավելի տարածքը, որտեղ տեղավորվել են ադրբեջանական ուժերը, Բաքուն համարում է իրենը։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Ղազարյան, 100